Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ձեր թեման հաղորդաշարը, որը անդրադառնում է արդիական խնդիրներին եւ որը, ինչպես գիտեք, ինտերակտիվ է, հնարավորություն է տալիս ձեզ մասնակցել այս հաղորդմանը Skype-ով, Twitter-ով եւ Facebook-ով եւ խնդրում ենք ձեզ ակտիվորեն մասնակցել այս հաղորդմանը, իսկ արդիական այսօր բնականաբար ընտրություններն են, որի մասին մենք խոսենք այսօր եւ կխոսենք եւս մի շաբաթից հետո արդեն հետընտրական process-ների մասին հաղորդում վարում եմ ես Արամ Աբրահամյանը եւ Լիլիթ Բլեյանը։ Այսօր Քարոզարշավի վերջին օրն է, ընդամենը 2 օրից մենք կմասնակցենք հավանաբար բոլորս ընտրությունների եւ փորձելու ենք այսօր հասկանալ նախընտրական տրամադրությունները, ինչպես են պատրաստ ենք արդյոք պատրաստ չենք եւ ցանկանում ենք արդյոք որ այդ ընտրությունները կայանան եւ փոխեն ինչ-որ բան մեր կյանքում, թե ամեն ինչ այնուամենայնիվ նրանց ձեռքերում է, ովքեր որոշում են բոլորովին այլ տեղում եւ ոչ խցիկում։ Այդ թեմաներով շատ կուզեի որպեսզի հարցեր ուղղեիք մեզ A1+ շնիկ A1+.am ինտերնետային հասցեով, Facebook-ի ձեր թեման A1+-ի եթերում ինտերնետային էջի պատին գրառում կատարելու միջոցով եւ Twitter-ի միջոցով Վանդականիշ ձեր թեման։ Այսօրվա հյուրերն են Ավետիք Իշխանյան, Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ, Աղասի Թադևոսյան, մշակութաբան եւ Սուրեն Դեհերյան, լրագրողներ հանուն ապագայի ՀԿ նախագահ։ Շնորհակալություն պարոն, որ այսօր եկել եք եւ ուրախ եմ տեսնել մարդկանց, որոնց առանձնապես ոչ մի բան պետք չէ այս ընտրություններում, նկատի ունեմ, որոնք չեն առաջադրվում, ավարայր սարդարապատ չեն սարքում եւ այլն եւ այլն։ Այդ հարցերի շուրջ մենք անպայման կխոսենք, բայց դրանից առաջ մեր հարցախույզը 3 հարցախույզ ալնելու մեր հարցախույզներից առաջինը, որը ինչի մասին է, որ մարդկանց հարցրել ենք կարևորում են արդյոք իրենք խորհրդարանական ընտրությունները մեր երկրի համար, արդյոք կարևորություն ներկայացնում է իրենց կարծիքով մայիսի 6-ը թե ոչ։ Իհարկե լավ։ Ճիշտն ասած, ես արդեն հեռացել եմ այդ հարցերից, որտեղ ինձնից ոչինչ կախված չի, էլի։ Ոչ մի ակնկալիք չունեմ։ Ինչ եղել է, անց էլ մնալու է։ Ոչ մի, ինձ թվում է ոչ մի բան չի փոխվելու։ Ոչ մի ակնկալիք չունեմ։ Չեմ հավատում։ Գլխավոր ակնկալիքս այն է, որ դուք ավելի ճիշտ իմ ցանկությունն այն է, որ լավ անցնեն այդ ընտրությունները։ Տեսնենք ինչ կլինի, հույսով եմ, որ ընտրապայքարը ընդհանրապես այս տարի համարում եմ ավելի նորմալ պայմաններում, ավելի լավ պայմաններում անցած քան նախորդ ընտրությունների ժամանակ եւ հույսով եմ, որ ինչքան քիչ խախտումներ, կեղծիքներ են ընտրությունների համար, այնքան լավ եւ իշխանությունների եւ ընդդիմության եւ հասարակության համար։ Ակնկալիքն են, որ ընտրություններ չի լինելու, նշանակովի է լինելու։ Այդքան մարդիկ պայքարում են, բայց մեկ արդյունքի չեն հասնելու, էլ ՀՀԿ-ն հաղթելու է, Բարգավաճն էլ իր զորով, ուժի զորով, իր հարգանքով գրավելու է երկրորդ տեղը։ Երրորդ տեղը դժվար ասել, ՀՀԿ-ն կլի, Դաշնակցություն կլի, թե օրինակը կլի, դա է։ Հուսով եմ, որ իրանց կարդարացնեն ու այսքան որ պայքարում են արդարություն պետքա որ լինի։ Հավատ չկա, հա, սիրելի բարեկամներ, եթե չեն հավատում, չեն փոխում, հա, այդպես է, Աղասի։ Եթե հավատանք հանրապետական կուսակցության կարգախոսին, եթե չհավատան չեն փոխվի։ Իսկ ինչու չկա, հա, ատացոլում է, չէ, իրական վիճակը այս հարցախույզը։ Գիտեք, իմ կարծիքով իհարկե հարցախույզը իրական իրավիճակին մոտ է, եթե հարցնենք էլի մարդկանց, կարծում եմ, որ նման պատասխաններ կլսենք, եւ կարծում եմ, որ դա գալիս է նրանից, որ մարդիկ այս ընտրություններում ավելի հողեղեն սպասելիքներ ունեն, նրանք ովքեր որ ունեն, քան ընդհանրապես սպասում են, թե գալու է ինչ-որ մի ուժ ու համատարած կերպով փրկելու է հայ ժողովրդին կործանումից, ստեղծելու է համատարած բարեկեցության հասարակություն եւ այլն, ինչը որ կարծեք թե այդ փրկչային սպասումները լավ կյանքի ակնկալիքներով ավելի ուժեղ էին նախորդ ընտրություններում։ Այսինքն ըստ իմ դիտարկումների այս ընտրություններում մարդիկ ունեն շատ
շատ ավելի կոնկրետ ակնկալիքներ կոնկրետ մարդկանցից, այդ ակնկալիքները կապվում են իրենց, ասենք, օրինակ ընտանեկան բյուջեի ճեղքվածքը մեղմելու, ընտրակաշարքի մասին է խոսքը, ընտրակաշարքի, հիվանդության բուժման, կամ իրենց, ասենք, ընկերոջ թաղի տղայի ընտրվելու, կամ իրենց այսպիսի ակնկալիքներով են, որոնք որ շատ ավելի կոնկրետ ակնկալիքներ են, ու այն մարդիկ, ովքեր դրել են կոնկրետ ակնկալիք, նրանք հիասթափված չեն ու շատ էլ այսպես լավ պայքարում են, շարժվում են, գործունեություն են ծավալում, դուք մտեք թաղեր այդ ընտրատարածքների այդ միջավայրում, այդ սև շորավոր տղաներ կտեսնեք լիքը, հա, ովքեր որ շատ sense վստահ ինչ-որ շարժումներ են կատարում, այսինքն կան մարդիկ, ովքեր ունեն կոնկրետ ակնկալիքներ եւ հիասթափված չեն, եւ կան մարդիկ, ովքեր չունեն ակնկալիքներ եւ հիասթափված են, եւ բնականաբար մարդիկ, ովքեր չունեն ակնկալիքներ, ինչպես կարող են իրենք հիասթափված չլինել, իսկ այդ ակնկալիքներ չունենալը գալիս է նրանից, թե որքանով են ընդհանրապես Հայաստանում մարդիկ կայացած որպես քաղաքացիներ, սա շատ էական հարց է եւ իմ կարծիքով այդ համատարած հիասթափությունը գալիս է նրանից, որ գոյություն ունի համատարած քաղաքացիության դեֆիցիտ Հայաստանում։ Սուրեն, իսկ զարգացած մարդիկ, հա, որոնք ինչ-որ Facebook-ներում, չգիտեմ, սոցցանցերում, նրանք ինչպես են կողմնորոշված։ Ես հետևյալ հարցը ձեր հարցին մինչև պատասխանել, օրինակ նույն մարդկանց կարելի է հարցնել, իսկ դուք ինչու եք մասնում, միգուցե ձեր հաջորդ հարցախույզում կա նաև այդ տեսակ հարցեր, բայց հետաքրքիր է նաև, որ նույն մարդիկ, որոնք որ հավատով կամ անհավատորեն պատասխանեցին այս ամեն ինչին, այս ուրեմն միջոցընտրությունների հետ կապված, նրանց մի մասը կամ մեծ մասը իրազեկվածության նաև խնդիր ունի, հա, այստեղ շատ կարևոր է մարդիկ բացի նրանից հավատում են թե չէ, որքան են պատրաստ այս ընտրություններին եւ գիտակցում են արդյոք ինչի են իրենք գնում ընտրություններին, այսինքն այդ տեսակ մարդկանց չիրազեկված եւ իրավունքներից տեղյակ չլինող մարդկանց հետ շատ ավելի հեշտ է փաստորեն այդ մանիպուլյացիաները անել, իրենց համոզել այս կամ այն ընտրություններին քվեարկել այսինչ ուրեմն տեխնացուի համար եւ այլն։ Իսկ Facebook-յան այսպես բնակիչների մասին կարելի է հետևյալը ասել, որ գնալով ակտիվությունը իհարկե շատ նկատվում է եւ կարելի է ասել, որ հենց այս վերջի օրերին է, որ որոշակի ակտիվություն արդեն ակնհայտ կա, քննարկումներ այս կամ այն տեխնացուի մասով կամ ավելի շատ հիմա Facebook-ում փորձում են ամեն մեկը իր հերթին գտնի ինչ-որ խախտում իրենց թաղամասում կամ իրենց օրինակ այն տեղերում, որտեղ ինքը հայտնվում է եւ փորձի դրանով իրազեկել իր ընկերների ուրեմն շրջանում։ Դա այնուամենայնիվ ավետիք լավատեսական բաներ չեք ասում, ոչ հերոստատիտողը, ես լավատեսություն խնդրում եմ։ Այ ասած աղասին փրկչային բան, հա, չեն սպասում, չէ, բայց քարոզչությունը բոլոր կուսակցությունների, բոլոր 9 քաղաքական ուժերի հենց փրկչային էր, այսինքն նրանք հետ էր մնացել, հա, մեր հասարակությունից։ Ես ասեմ, որ մասամբ եմ ես համաձայն աղասու ասացի հետ, խոսքը վերաբերում է հիշենք խորհրդարանական ընտրություններին, որովհետև մեծ մասամբ փրկչի հասկացողությունը լինում է նախագահական ընտրությունների ժամանակ Հայաստանում եւ տվյալ դեպքում առաջին խորհրդարանական ընտրությունները եւ մարդիկ ավելի պրագմատիկ են մոտենում այս հարցին, որովհետև ինչքան էլ կուսակցությունները բացատրել, որ 2005 տիպի սահմանադրությամբ կառավարություն կարող է փոխվել եւ իրավիճակը փոխվել, միևնույն է, մարդիկ իրենց հույսը կապում են փրկչի հետ, այն է նախագահական, դա իմ կարծիքն է։ Եվ այստեղ գիտեք ինչ կա, ընդհանրապես գոյություն ունի երկու տիպի պետության տեսակ։ Մի տեսակը պետության այն է, երբ որ հստակ ամրագրված են մարդու իրավունքները, ազատությունները եւ այլն, եւ ըստ էության իշխանության եւ հասարակության միջև ժողովրդի միջև պայմանագրային հարաբերություններ են, այս ժամանակ հատվածով դու ղեկավարում ես։ Բայց մնացածը սա իմ իրավունքներն են, դրանց կպչելու իրավունք չունես։ Եվ կա հաջորդ տեսակը, ասենք պայմանական, ասենք խորհրդային միության սահմանադրությունը ինչպիսին էր, եթե դուք հիշում եք, որ կոմունիստական կուսակցությունների խորհրդային պետությունը մտածում է ժողովրդի մասին, նրանց այսինքն բարձրացնելու, այսինքն չանելու, ազատություններ տալու եւ այլն, այսինքն որ ժողովուրդը իշխանությունից է ակնկալում իր ազատությունների տալը, ոչ թե ինքն է հասել դրան։ Այս տեսակետից Հայաստանում չնայած սահմանադրությունը կարծես թե երաշխավորում է առաջին տեսակը, բայց մենք հոգեբանությամբ դե երկրորդ տեսակի մեջ ենք։ Մենք ակնկալում ենք փրկչի, որ մեզ համար լավ բան կանի եւ մենք կգնանք տները։ Եվ այս տեսակետից ես կարծում եմ, որ նորից անդրադառնամ դրան, որ ընդհանրապես սոցիալիզմի գաղափարը որպես այդպեսին ես համարում եմ շատ լավ գաղափար։
ես համարում եմ սովետական միությունը վարկաբեկեց այդ գաղափարը։ Հետագայում եկավ այսպես ասած մեզ մոտ ազատության ժողովրդավարության գաղափարը եւ Հայաստանի իշխանությունները դա նույնպես վարկաբեկեցին եւ այսօր մեր հասարակությունը ժողովրդավարություն եւ ընտրություններ ասելով հասկանում են այն ինչ որ Հայաստանում 20 տարի եղել է։ Եվ այդ հիասթափությունը շատ վտանգավոր հիասթափություն է, որովհետեւ պատահական չի որ մարդկանց ոչ միայն փրկիչ, այլև շատ ավելի նույնիսկ զարգացած մարդկանց մոտ Ստալինի, Պինոչետի եւ այլն այդ անունների հետ են ուզում անունների հետ։ Իսկ ինչ վերաբերում է Հարցախույզին գիտեք ինչ կա, որ ասում եք լավատեսորեն վերաբերենք, ես լավատեսորեն ինչքան էլ վերաբերենք, ես չեմ կարող սուտ ասել։ Այս մարդկանց տառապանքը եւ մեր տառապանքը փորձ ունի։ Երբևէ եղել է այդպիսի դեպք, որ Հայաստանում իշխանությունները ասեն, որ ընտրությունները մենք կեղծելու ենք։ Այդպիսի դեպք չի եղել։ Այս ընտրությունները մի փոքր կարծես թե տալիս են գուցե հույս են տալիս որոշակի մարդկանց, որովհետեւ իսկապես եկեք անկեղծ ասենք նախընտրական շրջանը դրա բանը լուսաբանումը քարոզչության եւ այլն կարծես թե նորմալ է, բայց ստեվերային ինչ է կատարում, այս ստեվերայինը ինչ որ կատարում է ստեվերային մենք գիտենք տարբեր տեղեկություններով, այդ համապարփակ զանգվածային կուսակցականացումը, զանգվածային բանը փողը եւ այլն, այս ամեն ինչը եւ այս իմ տպավորությամբ այնպիսին է, որ քանի որ Հայաստանը 2008 թվից հետո հատկապես 2008 թվից հետո միջազգային ուժեղ օգտագործենք այդ բառը մոնիտորինգի տակ է, այս արտաքուստ հավուր պատշաճի ցույց են տալիս ընտրություն նախընտրական շրջանը, բայց ինչ կատարվում է այդ մարդիկ որ ասում են նրանք նաեւ շատերը նրանցից գիտեն թե ինչ է կատարվում ստվերային եւ այդ է պատճառը որ այդքան մարդ չի հավատում։ Հարցեր կան Լիլիթ։ Չէ, ուզում եմ ուղղակի ասել թե ինչքան մարդ չի հավատում։ Օրինակ HeadKM անցկացրել է ինտերնետային հարցում, որին մոտ 4000 հոգի մասնակցել է եւ 83%-ը նրանցից չի հավատում ազատ եւ արդար ընտրություններին։ Սա համարենք էլեկտրոնային քվեարկություն է եղել, բայց ասենք ազգային դեմոկրատական ինստիտուտի Ամերիկայի կատարած հետազոտության արդյունքները գրեթե նույնն են, այսինքն դրանց համաձայն արդար եւ ազատ ընտրությունների անցկացմանը հավատում է հարցվածների ընդամենը 12%-ը։ Եվ այս թեմայով իդեպ պարոն սոցիոլոգ պարոն Ադիբեկյանը խիստ քննադատության է ենթարկել Ամերիկայի դեսպանին, ասելով, որ այդպիսի թյուր տեղեկություններ չի կարելի տարածել, որովհետև 40%-ն է հավատում ընտրությունների արդյունքներին։ Իսկ ընդհանրապես կարելի է հրապարակել սոցիոլոգիական տվյալներ այս շաբաթ կարծես խիստ վիճահարույց թեմա է, որի մասին այդպես էլ չհասցրինք բանավիճեն։ Լավ, այդ հաջորդ անգամ նախագահական ընտրություններին։ Այնուամենայնիվ աղասի, այդ տեսեք դուք ասում եք մարդիկ բավարարված են, հա? Այդ բավարարված, այդ նրանք ովքեր ինչ որ բան ստացել են կամ ինչ որ բան բաժանել, նրանք բավարարված են։ Բայց երբ որ նրանց միկրոֆոնը դեմ է տալիս, նրանք ասում են ինչ որ ասում են, թալանեցին, չգիտեմ, գողացան, ոչ մի ընտրություններ չի լինի, այդ երկությունը ինչով եք բացատրում։ Գիտեք, նախ իմ կարծիքով մենք որպես հասարակություն, այսինքն նախ որպես անհատների հանրություն եւ հետո անհատների կողմից ձևավորվող հարաբերությունի հիմքի վրա կազմվող ինչ որ հանրույթ։ Պատրաստ չենք կարծես թե այդ տիպի բարդ ինստիտուտներ ձևավորելու, ինչպիսին ասենք պարլամենտն է։ Եվ այդպիսի բարդ ինստիտուտից օգտվելու ինչպիսին ընտրություններն են։ Գիտեք ինչի համար, որովհետև ընդհանրապես բարդ տիպի սոցիալական ինստիտուտներ ձևավորում են այն հասարակությունները, որտեղ որ մարդկանց մշակութային կապիտալը, այսինքն այն ունակություններն ինչին տիրապետում են մարդիկ, շատ բազմազան է եւ շատ բարձր տարբեր դիապազոններում է գտնվում։ Այդ դեպքում է, որ մարդիկ անձնական փոխհարաբերությունների ժամանակ դժվարություն են ունենում սեփական մշակութային կապիտալը շրջանառության մեջ դնելու եւ փոխանակելու եւ դրանից հավելյալ արժեք ստանալու, եւ այդ դեպքում է, որ մարդիկ կարիք են զգում ձևավորելու այնպիսի ինստիտուտներ, որոնք կոմպենսացնում են անձնական փոխարինում են ավելի ճիշտ անձնական ճանաչողության հիմքի վրա փոխհարաբերվելու հնարավորությունը եւ ստեղծում են ըստ էության անդեմ ինստիտուտներ,
անձի դեմք չունեցող, բայց որոնք որ մեծ հնարավորություններ են տալիս մարդկանց մտնելու փոխանակության մեջ եւ փոխհարաբերվելու։ Հիմա իմ կարծիքով Հայաստանում այսօր մարդկանց անհատական մակարդակում մշակութային կապիտալը այդ աստիճանի բազմազան չի նախ եւ այդ աստիճանի որակական եւ քանակական առումներով դեռևս այն աստիճանի աճ չունի, որպեսզի ներքին պահանջարկ առաջանա բարձր այսպես ասած որակի մշակութային կապիտալ փոխանակելու համար։ Այսինքն մենք դեռևս կարծեք թե չունենք շատ այդպիսի ընտրություն անելու այդ ժողովրդավարական տիպի ընտրություններ անելու ներքին պահանջարկ, որովհետև անկեղծ եմ ասում մենք չունենք քաղաքացիների բավականաչափ քանակ հասարակության մեջ։ Իսկ քաղաքացիները այն մարդիկ են առաջին հերթին, ովքեր որ կյանքում իմաստներ են ձևավորում, մտքեր են ձևավորում իրենց ներքին անհրաժեշտությունից մղվելով, այսինքն ներքին անհրաժեշտությունն է, որ ապահովում է մարդու ազատությունը, իսկ մեր հասարակության մեջ շատերը իրենց մտքերը, կյանքի իմաստները ձևավորում են արտաքին անհրաժեշտությունից, այսինքն դա կլինի իր ընտանիքի, ասենք խնդիրը, ցեղի խնդիրը, ազգի խնդիրը, չգիտես, թաղի խնդիրը, եւ այդ արտաքին անհրաժեշտությունները չեն կարող ընդհանրապես մարդուն մղել դեպի ազատ ընտրություն կատարելու։ Հետևաբար ես կարծում եմ, որ Հայաստանը դեռևս պատրաստ չի, մեր հասարակությունը դեռևս պատրաստ չի դրսից ներմուծված այդ ինստիտուտը տեղայնացնելու, քանի որ ինչպես մարդաբանության մեջ կա այսպիսի մի տեսանկյուն, երբ որ հասարակության մեջ մտքերը, իմաստները եւ գաղափարները եւ ձևերը չեն համապատասխանում իրար, կամ սկսում են ֆորմաները, ձևերը դեգրադացվել, կամ սկսում են մտքերը դեգրադացվել։ Կոնկրետ մեր դեպքում ինձ թվում է, որ ընտրական ինստիտուտը չի համապատասխանում մեր հասարակությունում գոյություն ունեցող գաղափարներին եւ սկսում է դեգրադացվել, այսինքն ընտրական ինստիտուտի այն մեխանիզմը, որը որ ժողովրդավարական որպես ինստիտուտ գործառնում է այն հասարակություններին, որտեղ կան համարժեք գաղափարներ, քաղաքացիական բնույթի եւ որակի գաղափարներ, մեր հասարակությունում չկան եւ բնականաբար ինքը դառնում է թաղի, ասենք տղաների, օլիգարխների եւ նրանց շրջապատների, հիերարխիաների միջև պայմանավորվածությունների ինչ-որ մի համակարգի, որի ներսում մարդիկ էլի կատարում են ընտրություն, բայց դա այն ընտրությունը չի, ինչը բխում է իր ներքին ազատությունից, այլ դա այն ընտրությունն է, որը բխում է արտաքին թելադրանքից։ Հասկանալի։ Այնուամենայնիվ, ինչպես ընտրություններ եթե չանցկացնենք, եթե ինչպես մարդը լողալ է սովորում, չէ՞, նա պետք է Ոսե Գերդաստանի գլխավոր նա պետք է առանց լողալու չի սովորել, առանց բասեին լողավազան մտնելու նա չի սովորել լողալ։ Ինչ անենք։ Այնուամենայնիվ անցկացնենք վատ ընտրություններ, հա, արդեն մի քանի հատ անցենք։ Լողալ սովորելուց հետո նոր ջուրը լցնեն։ Դե դա է, լողալ սովորել, հետո քիչ լողալ որտեղ ես սովորում։ Որտեղ ես դու սովորում քաղաքացի դառնալ, հա։ Դե հենց ընտրություններից, գիտեք ինչ, հետաքրքիր իհարկե սա արդեն ամեն անգամ մեր մոտ դա հստակ երևում է, եթե մենք հենց ինտերնետ համայնքով փորձենք դա գնահատել, կարելի ասել, որ համեմատելով նախորդ ընտրությունների հետ 2007-8 թվականներին, հա, ինտերնետից օգտվողների քանակը որքան քիչ էր, դուք բոլորս գիտեք։ Հիմա հենց այդ ընտրությունները նպաստեցին նաև նրան, որ համայնքը մեծացավ, ինտերնետից տեղեկատվություն ստացողների հոսքը շատ մեծացավ, նույնը կայքերի առումով, այսինքն առցանց լրատվական կայքերի քանակն էլ էր քիչ։ Այսօր արդեն դրանց քանակը աճեց եւ աճեց հենց վերջին 1 տարվա ընթացքում։ Դաստիարակում են քաղաքացիներ։ Գիտեք ինչ, այստեղ իրենք ընթացքում են փորձում ձևավորվել եւ վնասում են անկեղծ ասած իմ պատկերացմամբ այն լրատվական նորաստեղծ կայքերը, հա, որ շատ այսպես ասած որոշակի նպատակներով են ստեղծված եւ հասկանալի չի գոյատևեն նրանք ընտրություններից հետո թե չէ, բայց ստեղծվում են եւ գրավում են մասաների, որպեսզի իրենցից օգտվեն։ Եվ փաստորեն սրանք այս ամեն ինչը այսպես ասած մի ժամանակահատված է, որտեղ մարդիկ իրոք դառնում են մասնակից այս ամեն ինչի եւ իրենց գիտակցությունները բարձրանում։ Մի մասինը մի ուղղությամբ մի մասը իրենց հավատով դեպի այս կուսակցությունը կամ այլ կուսակցություն միգուցե ավելի է ձևավորվում, բայց քաղաքացին որպես քաղաքացի, այսպես ասած, ինքը կարողանում է մի քայլ ավելի առաջ գնալ այս ամեն ինչի մեջ թաթախվելով։
Ավետիքին ձայն տալուց առաջ այդտեղ գեղեցիկ աղջիկ է երևում։ Գեղեցիկ աղջիկը Սոնա Քյուրչյանն է, ռեգիոն հետազոտական կենտրոնի ներկայացուցիչը։ Այս կենտրոնը առաջին անգամ Հայաստանում հետազոտել է Facebook-ը, այս սոցիալական ցանցը որպես նախընտրական քարոզչության հարթակ եւ այդ Facebook-աբնակ Հայաստանի ընտրողների մասին գիտի հետաքրքիր տվյալներ, ինչպես են իրենք այս ընթացքում ակտիվացել են իրոք վերջին 1 տարում չեն ակտիվացել եւ որ առավելապես օգտագործում են այս սոցցանցը քաղաքական հայացքներ ձևավորելու կամ տարածելու համար, թե ոչ։ Սոնա, դուք մեզ լսում եք։ Ողջույն, ուրեմն ուզում եմ ասել, քանի որ Հայաստանում լայնաշերտ ինտերնետ օգտագործողների թիվը կազմել է 385,000 ըստ հունվար ամսվա տվյալների, իսկ socialbakers.com վիճակագրային կայքի տվյալներով մարտի վերջի դրությամբ Facebook-ի հայաստանցի օգտվողների քանակը հասել է 290,840-ի։ Ուրեմն ռեգիոն ձեռնամուխ եղավ Facebook սոցիալական ցանցի ուսումնասիրության ընտրությունների գործընթացների հետ կապված եւ ուրեմն մեր ուսումնասիրությունը 3 փուլով եւ 3 ուղղություններով է եղել։ 3 փուլերը դրանք քարոզարշավից 1 ամիս առաջ քարոզարշավի ժամանակ եւ քարոզարշավից 2 շաբաթ ընտրություններից 2 շաբաթ հետո։ Իսկ ուղղությունները դրանք Facebook-յան լրատվամիջոցների էջերն են, առավել ակտիվ, դրանք են News AM, Ժամ AM, 7 օր AM, Առաջին AM եւ Թերթ AM եւ կուսակցությունների պաշտոնական էջեր, ինչպես նաեւ առավել ակտիվ կուսակցականների անձնական էջերը։ Facebook-ի առավելությունը հենց այն է, որ հնարավորություն է տալիս հետևել նաև ընտրողների հետադարձ կապին, ինտերակտիվությանը եւ տեսնել նրանք արձագանքում բոլոր այդ հետ կապված նյութերին, ասեմ, որ փետրվարից սկսած արդեն շատ քարոզչություն էին վարում կուսակցությունները Facebook-ում եւ մինչեւ հիմա այդ ակտիվությունը շարունակվում է։ Ինչպես նաև շատ ակտիվ այդ ամենին արձագանքում են Facebook-ի օգտատերերը։ Ես չեմ լսում։ Մենք ոչինչ չենք ասում, որ դու լսես։ Մենք ձեզ շատ ուշադիր լսում էինք։ Եվ հետաքրքիր է, դուք գրանցել եք մի այսպիսի հարց ճիշտ ասած ինձ մոտ ծագեց վաղը քարոզչության լռության օրն է։ Ինտերնետում արդյոք լինելու է լռություն եւ թե ի վերջո ազատորեն մենք շարունակելու ենք քննարկել, քանի որ ինտերնետը դուրս է մնում որևէ վերահսկողությունից։ Կներեք, բայց ես ձեր հարցը չլսեցի, որովհետև ինչ-որ բան է կատարվում կապի հետ, ես ձեզ լավ չեմ լսում։ Լավ, մենք գուցե վերադառնանք Սոնայի հետ զրույցին քիչ հետո։ Շնորհակալություն։ Քանի որ մենք Սոնայի մեր գործընկերներն իրենք Facebook-ի լրատվական, այսպես հոսքն են մշտադիտարկում, զուգահեռ մենք մեր կազմակերպությունը փաստորեն 10 առցանց կայքերն է մշտադիտարկման ենթարկել եւ այս ընթացքում փետրվարի 6-ից մինչեւ ապրիլի 18-ի զեկույցը հենց 3 մենք ներկայացրեցինք, կարող եմ ասել, որ այս ընթացքում թեպետ պասիվ ժամանակատվածը հաշվի առնելով նաեւ այս ընթացքում պատկերացրեք, որ այդ 10 կայքերը միասին 10,500 անգամ անդրադարձ են ունեցել կուսակցություններին, քաղաքական ուժերին եւ տեխնացուներին։ Այսինքն դա բավական մեծ Facebook-ում հիմա լռելու են, ես եթե վաղը Facebook-ում գրեմ կեցե Պլուտոնը ենթադրենք։ Facebook-ի մասով ես չեմ կարող ասել, բայց մենք մեր մշտարարությունը վաղը շարունակելու ենք անել հենց այդ սկզբունքով, այսինքն հասկանանք կայքերը արդյոք անդրադարձ ունենալու են նույն կուսակցություններին, գովազդային մասով ինչ է լինելու եւ այն, որտեղ այսօր իրոք շատ կարեւոր է նույն համացանցը այդեն հարթակն է այն վայրն է, որտեղ էլի քարոզչությունը շատ ավելի լռության օր չի լինելու։ Չեմ կարող կանխատեսել, վաղ չեմ իսօր նոր կարող եմ որևէ պատասխան տալ։ Այս նոր տեխնոլոգիաները նպաստում են քաղաքացիական ինչ-որ ինքնագիտակցության բարձրացմանը, թե դա ոչ մի կապ չունի այնուամենայնիվ մեկը մյուսի հետ։ Ինչ-որ չափով իհարկե նպաստում են, բայց իմ տպավորությամբ այդ ցանցերում մոտարապես նույն քաղաքական մշակույթն է, ինչ որ միջև ցանցերը լինելը։ Այսինքն հիմնականում ես հետևում եմ իրենց քաղաքական
նախասիրություններից ելնելով գնում է այն նույն հակամշակույթը, հաճախ ես չեմ ասում միշտ, հաճախ ինչ որ ընդհանրապես գոյություն։ Բայց դա տալիս է ամեն դեպքում մեծ հնարավորություններ տարբեր տիպի խմբեր ստեղծելու համար, օրինակ, ասենք նույն ընդդեմոտարելեզու դպրոցների եւ այլն Facebook-ը մեծ դեր կատարեց։ Բայց ես ասենք քաղաքացիական հարթության վրա եւ ես հույս ունեմ որ այդ քաղաքացիական հարթությունը ի վերջո կամաց կարող է բերել նաեւ քաղաքական հարթություն պարտադիր կուսակցական։ Ինչ նկատի ունեմ ես։ Ես հիշում եմ Տիկին երբ որ ասեց մեզնից ոչինչ կախված չի։ Ես այսպես ասեմ, համենայնպես եւ անցյալ տարի եւ այս տարի մի բնապահպանական խումբ կամ խմբերի այսպես ասած համախմբած մի խումբ ցույց տվեց որ շատ բան հնարավոր է եւ թրջկանի դեպքը եւ վերջերս Մաշտոցի պուրակի։ Այս երկուսը, չէ, բայց սրանք կարևոր հարցեր են, որ հետևողական պայքարի դեպքում կարելի է փոքր հաղթանակներ տանել եւ այդ փոքր հաղթանակների արդյունքում գալ ավելի մեծ հարթակի գալ։ Պատահական չի դեպ ասեմ, որ ընդդեմ մոտարելեզու դպրոցների այդ խումբը եւ մյուս խմբերը ի վերջո իրենց պայքարի ընթացքում հասան մի քաղաքական շատ հետաքրքիր հարցի, որը ես միշտ եմ ասել։ Իշխանության սահմանափակում եւ որը բերում է պարլամենտական հանրապետության։ Այսինքն երբ որ աղասն ասեց որ ինստիտուտները չեն աշխատում, ես համաձայն եմ, նայեք, ես չեմ ուզում բերել, միշտ բերում եմ Միացյալ Նահանգների օրինակը, դրա մասին չեմ ուզում խոսել, դա այլ խնդիր է, այնտեղ հազարով մի տեսակի այլ խնդիրներ գոյություն ունեն դրական իմաստով։ Որ երկրները որ վերցեցին նախագահական կառավարման ուղին, մոտավորապես նույն վիճակում են, որտեղ ստեղծված չեն այդ ինստիտուտները, որովհետև նախագահական կառավարումը ենթադրում է մի իշխանություն եւ մենք անդադ ընկնելու ենք այգեկցու այրի պարավի օրը, երբ որ ամեն անգամ ասենք սա ավելի վատն էր քաննա, ավելի վատն էր քաննա։ Ֆրանսիան, գիտեք ինչ է, ես որ դուք նայեք կոնկրետ Սարկոզի եւ Օլանդի բանավեճը, բավականին հետաքրքիր վեճ գնաց, որ ես միշտ ասել եմ դատական իշխանության մասին, թե կախված նախագահից ինչպես է դատական իշխանությունը փոխվում, այսինքն դատական իշխանությունը այնքան անկախ չի։ Իհարկե Ֆրանսիան ունի հեղափոխությունների անընդհատ եւ այլն փորձ ունի եւ այդ տեսակետից եւ հասարակությունը ինչ որ ձևով վերահսկում է։ Գուցե դա բացառություն է, բայց ընդհանրապես նախագահական համակարգը, գիտեք ինչ, նույնիսկ վերցնենք այս Մաշտոցի պողոտան պուրակը, որ ես համարում եմ հաղթանակ, բայց այդտեղ մի շատ հետաքրքիր փաստ երևաց, որ էլի տվյալ դեպքում մեր մոտ տեղական ինքնակառավարումը չի աշխատում, որովհետև այդ որոշումը որ պիտի կայացներ քաղաքապետը, ըստ էության դա նախագահի գործը չէր։ Եվ այդտեղ ցույց տվեց, որ նա իրենից է կախված եւ ինքը պետք է որոշի։ Եվ այս ամբողջ այս բուրգը միջև չհասնես իշխանության սահմանափակման, ինչպես գնացել են եվրոպական երկրները, մենք անընդհատ կընկնենք այդ ոչ ինստիտուտների կեղծ կառույցների մեջ։ Դա միայն մեծ չի բնորոշ։ Մենք դե չունենք առայժմ հարցում, ես շարունակենք զրուցել։ Ես ուղղակի հետաքրքիր բան գտել կուզեի կիսվել ձեզ հետ, էքստրասենսն է կանխատեսում ընտրությունները ինչպես կանցնեն, իդեպս նրա կանխատեսումների Մոսկվաբնակ Սեդա Վարդանյանի մասին է խոսքը, այո, այսօր մայիսի 4-ին պետք է կրակոչություններ հնչեն, ես խնդրում եմ սա հիշել Հայաստանի Հանրապետության տարածքում, ընտրական տարածքում։ Ես կարծեմ իդե կարծացել եմ կրակոչությունների։ Լուրջ վիճաբանություն հատկապես երկու կուսակցությունների միջև եւ հետո արդեն գնում է վերլուծություն, որը հակասում է Ահարոն Ադիբեկյանի վերլուծությանը։ Աղասի, գիտեք, ես այս մի ամսվա ընթացքում ասում եմ, ախ, ինչու չեն բանավիճում, չգիտեմ, հանրապետական նոհակը ենթադրենք, հա, ինչու չի ստացվում բանավիճ, մի անգամ ես տեսա բանավիճ գետերում, Աբնյուզի գետերում բանավիճում էին Վլադիմիր Կարապետյանը եւ Սամվել Ֆարմանյանը եւ մտածեցի ավելի լավ է այդ դեպքում բանավեճ չլիներ, որովհետեւ մեկը դեմ էր տալիս մյուսի, ուրեմն տունը, ասում էր այս տունն է, տանն է դու ապրում, մյուսը դեմ էր տալիս նրա կուսակցություն փոխելը։ Ոչ մի ուրիշ տեքստ, դիսկուրս, այսպես ասած չկա։ Ինչու՞։ Դեք ինձ թվում է կարող է սխալվում եմ, բայց ինձ թվում է որ այսօր Հայաստանը ինքը հենց ընդհանուր առմամբ խնդիրների մեծ մասը կապված է հենց այն խնդրի հետ, որ հասարակությունում չկա մտքի գեներացիա եւ շատ ավելի պասիվ ձևով է շրջանառվում վերացական արժեքները, քան նյութական արժեքները
Դրա համար իշխանություն ունեն այն մարդիկ, ովքեր որ իրականացնում են նյութական արժեքների շրջանառություն եւ իշխանություն չունեն այն մարդիկ, ովքեր որ ըստ էության շատ թույլ ու խղճուկ ձևով են իրականացնում մտավոր եւ վերացական արժեքների արտադրությունը եւ շրջանառությունը։ Եվ այս առումով մարդիկ, ովքեր որ հավակնում էին ներկայանալ որպես երիտասարդ սերնդի ինտելեկտուալ քաղաքական գործիչներ, փաստորեն ցույց տվեցին, որ իրենք ոչ թե զբաղված են քաղաքական մտքի գեներացիայով, այլ զբաղված են իրենց ավակների, տխուր տրադիցիաների շարունակությամբ, պարզապես դա փորձելով մատուցել որպես նոր սերնդի ավելի քաղաքակիրթ բանավեճ։ Այդ տիպի բանավեճեր ըստ էության կարծում եմ չեն ստացվում եւ դրանք ընդհանուր առմամբ հասարակությունում այդ վերացական արժեքների նկատմամբ արհամարհական վերաբերմունքի հետևանքն է, բայց ասեմ ձեզ նաև, որ համեմատած նախորդ տարիների ես նկատում եմ, որ այսօր Հայաստանում կան կայքեր, որոնք որ շատ ակտիվ ձևով նպաստում են լուրջ թեմաների, շուրջ տեքստերի ձևավորման եւ տալիս են ձևակերպումներ, սահմանումներ։ Սա շատ կարևոր երևույթ է ու նոր երևույթ է Հայաստանում, երբ փորձ է արվում ձևակերպվել, ասենք սահմանում տալ, թե ինչ է աշխատանքը։ Ասենք մենք չունենք աշխատանքի սահմանում, շատ կարևոր մի բան, որի վրա կառուցվում է մարդու սոցիալական իրավունքների մի զգալի մասը։ Մենք չունենք ընտրության սահմանում, ինչ է ընտրությունը, մենք չունենք ինչ է քաղաքականությունը։ Այսօր այդ կայքեջերից որոշներում ես տեսնում հոդվածներ, որտեղ սահմանում է տրվում, թե ինչ է քաղաքականությունը, եւ այդ սահմանումները տալուց հղումներ են արվում ինչպես համաշխարհային փիլիսոփայական մտքին, այնպես էլ նաեւ ինքնուրույն մտքեր են արվում։ Այսինքն, գիտեք ինչ, ընդհանրապես բանավեճեր կայանում են այն հասարակություններում, ովքեր ունեն մետամշակութային մակարդակ, այսինքն մետամշակույթը դա հենց մտքերի արտադրությանը նվիրված մշակույթի հարթությունն է։ Ամեն ժողովուրդ չի, որ կարողանում է արտադրել տեքստ։ Շատ ժողովուրդներ եւ մեծամասնությունը ժողովուրդների ու մշակույթների օգտագործում են ինչ որ մի ժամանակների սկզբում իրենց ապուպապերի կողմից արտադրված տեքստերը, դրանք ավանդույթներն են։ Մեր հասարակությունը ավելի շատ կարծեք թե ավանդական հասարակություն է եւ փորձում է ապրել այդ տեքստերով, այսինքն որն է ճիշտը, ճիշտը այս մեր թաղում այսպես վարվելն է, ճիշտը ընտանիքի մեծին լսելն է, ճիշտը հա, եւ ճիշտը մեկն է, այս բանը ավանդականությունը տեքստի ձևավորման ոլորտում խանգարում է մեզ ընդհանրապես այդ որակի քաղաքական բանավեճեր ունենալ, ինչի մասին դուք խոսում եք, բայց ես հուսով եմ, որ նոր տեքստերի ձևավորման process, որը որ ես նկատում եմ մեր մտավոր ինտելեկտուալ հարթակներում տեղի ունենում, կփոխի այս իրավիճակը եւ մի փոքր անդրադարձ, եթե ժամանակ ունենք, հենց Facebook-ը եւ այդ ցանցերը ամենալավ գործիքներն են ինտենսիվացնելու վերացական արժեքների փոխանակությունը, որովհետեւ որպեսզի մարդիկ կարողանան միտք փոխանակել, նրանք պետք է ֆիզիկապես տեղափոխվեն մեկ այլ տարածք, Facebook-ը եւ մնացած էլեկտրոնային միջոցները հաղորդակցման այդ խնդիրը վերացնում են եւ ավելի նպաստում են, որպեսզի հասարակությունում այս process-ներն ավելի ակտիվանան։ Քանի որ Սուրենն այսօր մեզ մի քիչ ավելի շուտ պիտի լքի, ինձ հետ կուզեինք երևի Սուրենի եզրափակիչ խոսքը ինտերնետի եւ քաղաքական process-ների ներգրավվածության։ Ասեք ինչ որ մտածում եք։ Դե գիտեք, որպես Facebook-ի տեքստերի վերջում ինտերնետում են ստեղծում այլևս, հա, թե դեռ ուրիշ տեղից են գալիս։ Արդեն ոչ միայն սերը փաստորեն, այլ նաեւ այլ ուրեմն խնդիրներել է շատ կարելի լուծել Facebook-ի միջոցով, վաղը ես միևնույն է որպես քաղաքացի, որպես Facebook-ի օգտատեր կարող եմ հավանաբար որևէ մեկը ինձ չի կարող մեղադրել դրանում որպես քաղաքացի, հա, բայց մյուս կողմից իրոք ուզում եմ համաձայնվել Ասի ասացի, որ Facebook-ը իրոք նպաստում է հենց մտքերի փոխանակմանը եւ դրանով իսկ ձևավորում նոր մշակույթ շփվելու։ Նույն այդ դեբատ ասվածի առումով այսօր մենք տեսնում ենք, որ ժամերով ուղղակի կարող է մի խումբ երիտասարդություն կամ ընդհանրապես համայնք նստել մի ստատուսի տակ դնել եւ քննարկել այդ թեման, հասնելով կամ չհասնելով ինչ որ մի եզրահանգման գալ։ Այս առումով իհարկե կարելի ասել, որ նոր սերունդ ձևավորվում է եւ իհարկե ոչ այս տարի, ոչ մյուս տարի, բայց կլինի այդ սերունդը, որը կգան պատրաստ արդեն
այդ դեբատների եւ միայն դրան նաեւ պետք է պատրաստ լինի հենց ոչ Facebook-յան օգտատերը, այսինքն հեռուստատեսության միգուցե այդ բանավեճը այլ կերպ ընթանար, շատ ավելի քաղաքակիրթ ձևով, դա չբավարարեր իրենց ընտրողներին։ Այդ ձևով իրենք կարողացան ինչ որ ազդեցություն ունենալ կամ պարտության կամ հաղթանակի բերել եւ դրանով իսկ ազդեցություն ունենալ իրենց ընտրողների վրա։ Շնորհակալություն։ Մենք մի փոքրիկ հարցախույզ ունենք նախքան Սուրենին հրաժեշտ տանք ու անցնենք հարցախույզին։ Նախորդ հարցախույզում մենք հարցրել էինք կարևորում են արդյոք ընտրություններ, տեսանք որ փաստորեն ցավալիորեն չեն կարևորում, իսկ ի վերջո հավատում են արդյոք որ կլինի որևէ դրական տեղաշարժ, կանցնեն արդյոք ազատ, արդար եւ գուցե ընտրախախտումներ ավելի քիչ լինեն։ Այս մի հարցախույզի պատասխանները հիմա լսենք։ Այ չգիտեմ, չեմ կարող ասել։ Իսկ թվում է հասարակ ընտրողը ժամանակ է կորցնում հենց այդ գնալու։ Ազնիվ կարող է անցնի, ես դրա համար չեմ կասկածում։ Պարզապես գործ չեն անում էլի։ Եթե այտենց լիներ, այդքան ջահելություն չէր գնա օրական։ Մեր փողոցում մարդ չկա, որ ընտանիք չկա, որ մեկը դրսում չլինի, մեկը երկուսը դրսում չլինեն։ Անկեղծ ասած ոչ, ուղղակի հույս ունեմ, որ ինչքան քիչ նրանք լինեն, այնքան լավ։ Ես չեմ հավատում, որ ազնիվ արդար ընտրություններ լինելու Հայաստանում։ Երբեք։ 20 տարի նույն մարդիկ են։ Դեպուտատները նույն մարդիկ են ղեկավարում։ Ջուրը միտեղ որ շատ է մնում հոտում է։ Դրա համար պետք է ջուրը անընդհատ փոխեն, որպեսզի հոտ չգա։ Դե նրանք արդեն այնքան են մնացել, նույն մարդիկ են, նույն բաներն են, որպեսզի փոխեն պետք է թարմ լինի, մարդ որ նոր պաշտոնի է գալիս, ձգտում աշխատի իրան ցույց տա, իսկ դրանք արդեն հոտած ջուր են, ոչ մի բան չի փոխվելու։ Դե չեմ հավատում, վստահություն չեն ներշնչում։ Բայց մի թեթև հույս կա։ Չեմ կարող ասել, որովհետև իրականում ոչ մի այդպիսի բան ինձ թվում է, դա իմ սեփական կարծիքն է, որ այդպիսի բան գոյություն չունի։ Դե մոտավորապես շարունակություններ, հա, այն պատասխանների ինչ որ կար եւ երիտասարդների արդյոք այս սերնդափոխության հետ ինչ որ կապ, ինչ որ հույսեր կապում ես, թե չես կապում։ Ճիշտ ասած, միակ հույսերը սերնդափոխության հետ հույսն է, բայց պետք է երիտասարդների հետ աշխատանք տարվի։ Աշխատանք տարվի եւ տարվում է այդ աշխատանքը։ Տարվում է այդ աշխատանքը, բայց ես նկատի ունեմ ոչ այնպես ինչպես ես կցանկանայի տարվում էր, որովհետեւ շատ հաճախ մեծ մոտ երիտասարդները մի քանի խմբի կարելի է բաժանել պայմանական, մի խումբը դա ոնց որ խորհրդային տարիներին էր իշխանական կուսակցությունների կոմսոմոլն է, այդ կարիերիստների բանակը, ես կարիերիստի մեջ ընդհանրապես վատ բառ չեմ դնում կարիերիստի մեջ, բայց տվյալ դեպքում այդտեղ դնում եմ։ Մի մասը ընդդիմադիր կուսակցությունների ֆանատներն են, որոնք զուտ ֆանատներ են եւ նույնպես պատրաստ են ամեն ինչի այդ ֆանատիզմի համար եւ կան նաեւ անտարբերների մի մաս, որոնք Հայաստանում իրենց ապագան չեն տեսնում, բավականին կիրթ երիտասարդներ եւ ցավոք սրտի կա բարեբախտաբար ավելի ճիշտ կներեք, բարեբախտաբար կա նաեւ երիտասարդների մի խումբ, որոնք իսկապես նորից կրկնեմ այդ նույն թրջկանի եւ այլնի այդ երիտասարդների խումբը եւ տվյալ դեպքում կա նաեւ բազմաթիվ երիտասարդներ ուսանողներ եւ այլն, որոնք այդ որոնց պետք է աշխատել եւ այդ արժեքների մասին խոսել։ Այդ արժեքների մասին, որը վերաբերում է ինչ է ժողովրդավարությունը, ինչ է իշխանության տարանջատումը, ինչ է իշխանության սահմանափակումը, որ երբեք նրանք որ իմանան մի բան, որ ընդհանրապես բարի թագավորները դա ընդհանրապես մարդկանց հնարածն են։ Ժողովուրդը հնարել է բարի թագավորներ իրականում չեն լինում։ Դա այդ թագավորի անունը ես խորհրդանշական եմ ասում։ Թագավորը նշանակում է հսկայական լիազորություններ ունեցող անձ, որ խնդիրը նորմալ երկիր սարքելու համար պետք է քեզնից կախված լինի եւ իշխանությունը ընդհանրապես ժամանակավոր կառավարող պետք է լինի եւ ունենա քիչ լծակներ, որ պետք է լինի անկախ դատական իշխանություն, պետք է լինի տեղական անկախ ինքնակառավարում, քաղաքացիական վերահսկողություն եւ երբեք հույսի չկապել բարի թագավորի կամ փրկիչի հետ։ Երբ որ մեր երիտասարդները հասնեն այդ գիտակցությանը հաջորդ սերունդը, գուցե ինչ որ բան փոխվի։ Իսկ այսօր ինչպես դուք այդ բանավեճի մասին ասիք եւ ընդհանրապես ամբողջ նույնիսկ եթե գիտակցում են քաղաքական գործիչները նորորյա երիտասարդ գիտակցում են քաղաքական բանավեճի մշակույթը, բայց եւ ես համաձայն եմ աղոսել եւ կապկում են իրենց մեծ ընկերներին եւ երկրորդը
ի վերջո ժողովրդի մեջ էլ չէ այդպիսի բան կա, այ լավ ասեց։ Եվ մեծ մասը շշպռեց եւ այդ պիտակավորումամբ եւ այդ հայհոյանքներով պատահական չի որ այդ թերթերն են սպառվում շատ արագ, որովհետեւ եւ այստեղ շատ դժվար է ասել թե որն է որից կախված։ Մի կողմից գուցե իշխանություններն ու քաղաքական ուժերը ընդհանուր ասեմ, այդպես են դաստիարակել ժողովրդին։ Եվ այսօր ստանում են այն ինչ այդ ազդակները փոխադարձ են լինում։ Այդ ամեն ինչը պետք է փոխվի, որովհետեւ այս ագրեսիվ եւ այս հասարակությամբ մենք երևի դժվար ինչ-որ տեղ հասնենք։ Ես հույսս դնում եմ այդ ինչպես ասացիք, դնում եմ այդ երիտասարդության վրա։ Լիլիթ Skype-ով կամ այդ աղջիկը չկա նորից։ Լավ, չկա։ Երևի։ Խնդիր ունենք ինչ-որ դայնի հետ կապված, ես ուղղակի անհուսության բան ավելի խորացնելով Հաֆոնը երեք առաջին հացադուլը ԿՀ-ի մոտ արդեն հայտարարվել է, Արտավազդ Վարդանյանը ուզում է ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ ինքը չի հավատում ընտրությունների արդարությանը եւ կասկած չունի, որ իշխանությունների համար դրանք ցանկալի չեն եւ այդպիսի ծայրահեղ քայլով փորձում է իր միտքը տեղ հասցնել։ Նայում ենք այս սյուժեն, չենք նայում։ Ես պարզապես դու հայտնում ես, որ պարզապես ես այդպիսի լուր հայտնի։ Սա գիտեք ինչ է, եթե ես ասեմ, սա ինձ հիշեցնում է, բայց իհարկե բաներն են, մասշտաբներն են, հա, տարբեր, այսինքն քաշը։ Մահատմա Գանդին, երբ որ ինչ-որ մի ընդհարում էր լինում մահմեդական մուսուլմանների եւ հինդուիստների միջև կամ ինչ-որ մի հարցեր լինում այնպիսի մեծ հեղինակություններ, որ այդ հեղինակությամբ հացադուլ հայտարարելով որ նա կարող է այդ կանգնեցնել եւ բարոյական մի բան էր։ Ես ճիշտ ասած այս տեսակետից ինձ է հիշեցնում, բայց իհարկե պետք է ես մեծագույն հարգանքով եմ նրան վերաբերում, մեծագույն հարգանքով եմ վերաբերում, բայց Հայաստանում ցավոք սրտի ես նույնիսկ այդպիսի ոչ այդպիսի մենք չունենք ցավոք սրտի այդպիսի Գանդի, որը իր հեղինակությամբ բոլորի համար էր մեծ հեղինակություն եւ այդ քայլը իսկապես կարող էր հասարակության համար ինչ-որ մի բան ինչ-որ դել կատարել։ Իսկ տվյալ դեպքում ես Արտավազդին որևէ խորհուրդ տալ չեմ կարող, բայց պատկերացնում եմ շատ հաճախ ինչ ցինիկ մեկնաբանություններ կլինեն նրա թերևս ազնիվ քայլի նկատմամբ։ Էլիտայի հա մտավորականության մասին այդ ակսակալները կան, պիտի լինեն, թե առաջին 90-ականնակ Թե դրանք էլ մեզ համար չէ։ Դե դրանք էլ մեզ 90-ականների սկզբում կար, չէ, ինչ որ Զորի Բալայան, չգիտեմ, Սիլվա Կապուտիկյան եւ այլն։ Հա։ Գիտեք, այստեղ խնդիրը ինձ թվում է, որ ավելի կարևոր նշանակություն մեր հասարակության համար եւ մեր ապագայի համար, պետության ձևավորման համար ունեն հասարակ մարդիկ, որոնք որ կդառնան քաղաքացիներ, քան ինչ որ էլիտար այսպես շրջանակներ, հա, որտեվ էլիտաները իրենք միշտ էլ առաջնորդվում են ինչ որ ավտորիտարիզմի սկզբունքով, թող դա լինի ոչ թե կոշտ ավտորիտարիզմ, այլ փափուկ ավտորիտարիզմ, բայց միևնույն է այդտեղ էլիտանով է, ով որ փորձում է ձևավորել մի կարծիք, որին պետք է հետևեն մյուսները։ Ես գտնում եմ, որ քաղաքացիական հասարակությունը եւ ժողովրդավարական պետությունը ինքը չի կարող այդ սկզբունքով առաջնորդվել պարզապես, այլ պետք է լինեն ընտրված ինչ որ ընտրված սեփական ունակությունների, սեփական փորձի հիմքի վրա ինչ-որ ժամանակավոր ընտրվող մարդիկ կոնկրետ ինչ-որ գործեր իրականացնելու եւ հետո նրանք անդադ պետք է փոփոխվեն։ Եվ այս առումով, երբ որ դուք հիշատակում եք այդ տխուր էլիտաները խորհրդային միությունից մեզ ժառանգված, որոնք որ մինչեւ այսօր էլ դեռևս շարունակում են, ասենք, երևակվել քաղաքապետարանի, ասենք, ավականում եւ այլ տեղերում, որոնք որ գալիս են Մաշտոցի Պուրակ եւ Կապտենրեկ արտահայտության համար, բայց անհեթեթ խորհուրդներ են տալիս այն երիտասարդներին, ովքեր որ շատ ինքնուրույն են եւ արդեն քաղաքացիներ են, ասենք այդ տիպի էլիտայի կարիք մենք ընդհանրապես չունենք եւ ինչքան շուտ հեղինակազրկվի այդ ժառանգություն ստացված էլիտան, այնքան մեր համար ավելի լավ։ Էլ որտեղ հեղինակազրկվի։ Գիտեք, հեղինակազրկվելու հնարավորությունը, ամենալավ հնարավորությունը այդ էլիտաներին այսօր ինքնաարտահայտվելու հնարավորություն տալն է։ Դա նաեւ ես հիշում եմ, որ երբ որ Ռոբերտ Քոչարյանը եկավ քաղաքականություն, նախագահ դարձավ Հայաստանում, նա հենց այդ կերպ
ինչպես ժողովուրդն ասում, փչացնեց բոլոր քաղաքական կուսակցություններին։ Պարզապես դրանց թույլ տվեց արտահայտվել եւ ցույց տալ իրենց անիմաստությունը, հա։ Այդ նույն ձևով նաեւ այս մեր էլիտար կոչված եւ գրողները այն սովետական այդ հոգեբանությամբ եւ այդ էտատիստական, այսպես ասած, կամ պատերնալիստական նկարտումներով այդ մտավորականները, այսպես հենց իրենց հնարավորություն են տալիս հանրային ինչ-որ տարածքներում երևալու, իրանք միանգամից իրենց հեղինակազրկում են, ասենք, այդպիսի մի քանի մարդ գնաց եւ Մաշտոցի պուրակում իրեն հեղինակազրկեց բավական շատ տխուր կերպով եւ այսօր արդեն այդ մարդիկ էլ չեն կարող համարվել այդպես օրինակելիներ, հա, եւ ընդհանրապես երևելիների այդ օրինակելիների այդ ինստիտուտներից պետք է հնարավորինս շուտ ազատվել, դա միայն մեր հասարակության համար վնաս է, ավելի լավ է իհարկե մարդիկ, մենք պետք է ունենանք մարդիկ, ովքեր որ ունեն ավելի, ասենք, բարձր ունակություններ, ովքեր ունեն քիչ ունակություններ եւ այդ ունակությունների տարբերության հիմքի վրա պետք է մարդիկ, ասենք, զբաղեցնեն որոշակի ինչ-որ դիրքեր հասարակությունում, պարզ է, բայց դրանք չպետք է, ելի եմ ասում, չպետք է այդ տարբերությունները էլիտարիզմի սկզբունքով ես մասամբ կվիճեմ, մասամբ հիմնականում համաձայն եմ, խոսքը վերաբերում է աղաս քո ասացի այդ դրիվ համաձայն եմ, բայց քո խոսքը վերաբերում է պաշտոնական մտավորակայության ինստիտուտի մասին, որը ստեղծվել էր խորհրդային տարիներին։ Ես իմ խոսքը վերաբերում Գանդի օրինակը բերեցի եւ կարող եմ բերել նախախորհրդային շրջանում, ասենք, Թումանյանի օրինակը եւ այլն եւ տարբեր, որոնք ապաքաղաքական էին, հումանիստ էին իրենց էությամբ եւ բացարձակապես կախված չէին իշխանությունից եւ այդ հումանիզմը եւ նրանց այդ հեղինակությունը, տաղանդի հեղինակությունը բավականին դրական դեր էր կատարում։ Ես այդ տեսակետից ասեմ, Վիլյամ Սարոյանը, որը Միացյալ Նահանգներում մի անգամ նրան տվեցին, որոշեցին տալ Միացյալ Նահանգների, հիմա մոռացել եմ ինչպես էր կոչվում, գրական բարձրագույն մրցանակը, նա հրաժարվեց։ Ասեց, ես շատ եմ սիրում Միացյալ Նահանգները, բայց եթե որ այդ մրցանակը ինձ տան, ես պարտավորված եմ լինում կապիտության առջև։ Ես պետք է ազատ լինեմ։ Խոսքս այդ ազատ հեղինակություն ունեցող մտավորականների մասնից հիմա չեմ կարող ասել Հայաստանում կան թե չկա։ Եվ պետք է դա մի քիչ այլ խնդիր է։ Դա էլիտա չի, դա մի քիչ այլ խնդիր է։ Եթե Աստված հեղինակությունների մասն լինեն էլի բախումներ, հա, ընտրություններից հետո, չնայած կանխատեսում են, որ չեն լինի, բայց եթե լինեն, կա այդպիսի մարդ, որը ասի կանգ առեք, հա։ Իմ կարծիքով չկա ցավոք սրտի։ Գարեգին բն կարող է այդպիսի բան ասի, չի կարող։ Ես կարծում եմ, որ ոչ։ Մենք չունենք այդ հեղինակություն ունեցող մարդը, որ բոլորի համար է հեղինակություն, անկախ քաղաքական կողմնորոշումներից, անկախ իմ կարծիքով այսօր մենք դա չունենք։ Անդադ ասում ենք ինչ չունենք, բարձր ահագին բան չունենք, դեպքում կազմակերպելու ունակությունից մինչև մտավորականը։ Երբ որ Վոլանդը բանին հարցնում էր այդ գրողին, մոռացա ազգանունը, ասում Աստված չկա, ասում չէ չկա, Սատանա չկա, ասում չէ չկա, ասում ինչ հարցնում եմ չունեք դուք։ Հիմա մերն է, հա։ Բայց կա ինտերնետը, իդեպ այդպիսի ռեսուրս էր ստեղծվել վերջին շրջանում ID.org-ը, որտեղ քաղաքացին կարող է գրանցել ընտրախախտումները, այս պահին ես նայում եմ արդեն 429 հաղորդագրություն կա ընտրախախտման մասին, մեծ մասը վերաբերում է կաշառք եւ արտոնություններ, ցուցակների անջրի, չգիտեմ, արտոնություններ ասելով ինչի նկատի ունեն, կա նաեւ ճնշումներ, հարկադրանք եւ այլն։ Պարտքերը փակել է երևի։ Նաեւ, հա, ինչ որ արտոնություններ, հա, գուցե։ Մենք ունենք էլի հարցում, հա։ Այո, մենք էլի մի փոքրիկ հարցախույզ ունենք, այդպիսի էլի կարծիքների մի փունջ, որից հետո նորից կվերադառնանք այստեղ։ Կհավատայի միայն այն դեպքում, եթե այս 4-5 տարվա ընթացքում նոր անձնակազմը, պրեզիդենտը իր կոմանդայի հետ միասին կարողանար ինչ-որ մի բան փոխել։ Քիչ մարդ գնար արտասահման ու աշխատատեղեր բացվեր, բայց ռեալ բաներ չեմ տեսնում։ Այդ մեկ, երկրորդը օլիգարխները ոնց որ իշխում էին, մոնոպոլիստ էին, ոչ մի կոնկուրենցիա չկար, ոչ մի փոքր կամ միջին ձեռնակատեր չէր կարող առաջ գնալ, որովհետև ամենտեղ խանգարում են իրան օլիգարխները, մոնոպոլիստները, ուրեմն ստեղ ապագա չկա։ Չգիտեմ, որ ինչ որ բան փոխվեր, երեխեքը չթողնեին ընտանիքները, թողեին գնային Ռուսաստանները։ Կուզեի աշխատատեղեր ստեղծեին, որ գոնե ջահելները ստեղ աշխատեն։ Չեք էլ հավատում, որ այս անգամ ազնիվ կանցնեն։ Մեզ մոտ միշտ եղել է կաշառքը փողերը,
Այնա շենքեր նկած 5-5 հազար բաժանում են։ 5-5 հազարը կարելի է ընտրություն անցկացնել Աչիկյան։ Մուրաբա են տալիս, իսկ Արտուր Բաղդասարյանն երեկանգած խոսում էր, ասում էր մի կաշառքները մի վերցեք, ինքը Մուրաբա է բաժանում, բայց ուրիշը 5,000 տալիս ինքը դա չի հավատում, հա։ Ես ես կանեմ, նես կանեմ 20 տարի է իշխանության մեջ է, չէ, 20 տարի է, բախի չի անում մի բան։ Արմին դրոշակի պես ասում Մուրաբայի թեման այս ընտրությունը։ Ես պարզապես ուզում եմ մենք այսինքն ամփոփենք, հա, ինչ է փոխվել այս 5 տարում, 4 տարում եւ ինչ կարող է փոխվել, այսինքն այն հարցը, որը տրվեց մեր քաղաքացիներին ահասել։ Գիտեք, ես կարծում եմ, որ ակին բան է փոխվել։ Միգուցե դրանք քիչ են նկատվում եւ այս պահին դրանք շոշափելի չեն, բայց օրինակ ես 2008 թվականի մարտի 1-ից հետո ընդհանրապես 2008 թվականի նախագահական ընտրություններում ընդդիմության հայտնվելուց հետո եւ այդ տիպի բախումնային ներհասարակական իրավիճակ ձևավորվելուց հետո կարծում եմ, որ հասարակության մեջ ինչ-որ նոր որակի սերունդ առաջացավ եւ այդ նոր որակի սերունդը առաջացավ այդ միջակայքում, լարման միջակայքում եւ այդ նոր որակի սերունդը մենք տեսնում ենք այսօր շատ ուրախանում ենք իրենց ինչ-որ ինչին իրենք հասնում են, հա, իրենց ձեռքբերումներով Մաշտոցի պուրակի այդ սերունդն է տալը տեղերում կան այդ երիտասարդները, որոնք երևում են ակցիաներով, որոնք չեն երևում, բայց որոնք այսօր նաև նոր մտքեր են ստեղծում, որոնք նոր տեքստեր են ստեղծում, շատ հետաքրքիր պրոցեսներ են գնում Հայաստանում, դրանք դանդաղ են գնում, բայց դրանք գնում են։ Եվ մյուսը այն է, որ կարծեք թե գնալով ավելի մեր ժողովուրդը իրացիոնալ ակնկալիքներից անցնում է ռացիոնալ ակնկալիքների։ Մուրաբան հենց այդ ռացիոնալ ակնկալիքներից մեկն է եւ ասենք այսօր գիտեք ոնց հասարակության մեջ ավելի լավ է լինի տգետ ռացիոնալիզմ, որը հույս կա այնուհետև տգետ ռացիոնալիզմից անցնելու արդեն գրագետ ռացիոնալիզմի, այսինքն գրագետ ռացիոնալիզմը անհատական մակարդակում ինքնագիտակցված շահից է բխում, հա, այլ ոչ թե քեզ կողքից ինչ-որ ձեւ խափած թե էս է քո շահ, մի բանկա Մուրաբան է քո շահ կամ 5000 դրամն է։ Բայց ռացիոնալությունը աշճանաբար մեր հասարակությունում կարծեք թե մտնում է եւ միգուցե process-ների այնպիսի զարգացման դեպքում, որոնք որ կարող են իրոք ռացիոնալիզմը այլ հարթություն տեղափոխել, դրանք դառնան ավելի օգտակար process-ներ։ Ինչ վերաբերում է հենց այս պահին այս ընտրություններից ակնկալիքներին եւ այն ակնկալիքը, որը որ մենք անվանում ենք դրական ճակերտներով դրական ենթատեքստ դնելով, այսինքն ժողովրդավարական կլինեն դրանք քաղաքացիական, ապա դա չի լինի Հայաստանում, բնական է, որովհետեւ այս ընտրություններում չի լինի եւ դա կլինի այն ժամանակ, երբ որ հասարակությունում կրիտիկական ինչ-որ թվականակ կկազմեն այն մարդիկ, ովքեր որ ունեն քաղաքացիական հայացքներ եւ մոտեցումներ կյանքին ընդհանրապես, ովքեր որ որպես անհատներ կայացած անհատներ են։ Մեր հասարակությունը այդ խնդրեմը ունի եւ կարծում եմ դա ես ոչ թե այսպես արհամարական կամ պախարակող որպես բան եմ ասում, այլ դա շատ բնորոշ է հետխորհրդային շատ հասարակությունների, որտեղ որ անհատը պարզապես 70 տարի սպանվել է, որպեսզի մտածված ձևով ծրագրավորված ձևով, հա։ Այսօր մեր մեջ կարծեք թե այդ անհատը արթնանում է նոր սերնդի մեջ եւ այդ սերնդափոխությունը տեղի է ունենալու, այլ բան է թե այդ սերնդափոխությունը տեղի ունենալու ժամանակահատվածը ինչքան կլինի, դա էլ կախված է թե ինչպիսի նոր տեխնոլոգիաներ կյանք կմտնեն, որովհետև այդ սերնդափոխության արագությունը որոշում է նաև այսօր արագությունները ընդհանրապես կյանքի որոշվում են ոչ միայն ռեալ ժամանակներում եւ ռեալ իրական տարածքներում, այլ նաև վիրտուալ ժամանակներում եւ վիրտուալ տարածքներում։ Կախված է շատ բան նաև այն տեխնոլոգիաներից, որոնք մեր կյանք կմտնեն։ Մեկ րոպեում փորձեմ իմ հույսը վերջի տարիներին ինչ է փոխվել։ Վերջի տարիներին փոխվել ինչպես ասպես այդ ինֆորմացիայի, որովհետև ինչքան է սահմանապակ են հիմա ինֆորմացիոն տարածումը, միևնույն է չեն կարող դեմն առնել եւ այդ ինֆորմացիան կարեւորագույն դեր է կատարում քաղաքացիական զարգացման վրա։ Սա մեկ։
Եվ մյուսը եվրոպական կառույցները, ի վերջո ինչքան էլ մենք նրանց քննադատ ենք եւ երկերեսային են միևնույն է դա գործիք է Հայաստանում իրավիճակը փոխելու։ Հույս դնել նրանց վրա, որ նրանք են փոխելու, ոչ, բայց նրանք լավ գործիք են, սա երկու։ Եվ երրորդ, ամեն դեպքում 2005 թվականի սահմանադրությունը, որ իմ կարծիքով լիարժեք չէր, որովհետեւ շատ ավելի կարելի էր սահմանադրությունը ավելի դարձնել ժողովրդավարական հետ ինստիտուտների կայացման առումով, բայց ամեն դեպքում գուցե եւ այսօրվա ընտրությունները էապես տարբերվում են նախորդ ընտրություններից իրենց իմաստով, ինչ տեսակետից։ Միշտ մեզ մոտ եղել է ընտրությունը արմատական ընդդիմության եւ իշխանության միջև, եւ այսպես պայմանականից մի առիթով դա օգտագործելը մահկապ իշխանություն։ Այս անգամ շատ հետաքրքիր է, որ իշխանության ուժերը իրար դեմ բավականին սուր պայքարին եւ կարծես թե հիմնական պայքարը նրանց մեջ է։ Այսինքն կարծես թե գալիս է մի պահ, որ ոչ թե ինստիտուտների հավասարակշռման սահմանադրությամբ այդ փուլն է գալիս, այլ քաղաքական հավասարակշռման փուլ կարող է մենք ունենանք։ Եվ եթե այդ պահպանվի, հանկարծ ինչ որ մեկ այսպես ասած զոհ չգնա մյուսին, այդ պահպանվի, եւ եթե իրական կոալիցիա ստեղծվի, այդ հավասարակշռությունը կարող է բերել քաղաքական գիտակցության, նաեւ հետագայում ինստիտուցիոնալ փոփոխությունների ինստիտուտի ձևակերպման, այսինքն այսօր կարող է չգիտակցված մենք գնում ենք դեպի դրան։ Սա իմ հույսն է նաև։ Լավ, այս լավատեսական, չգիտեմ որքանով է լավատեսական այս եզրակացությունը, բայց այնուամենայնիվ հուսանք, որ ինչ որ բան կփոխվի այս ընտրություններից հետո եւ այս ընտրությունների արդյունքում, իսկ մենք կհանդիպենք մյուս ուրբաթ օրը եւ կամփոփենք այն, ինչ փոխվել է կամ պիտի փոխվի։ Կհանդիպենք հետընտրական Հայաստանում, հետընտրական Ամեկ Պլյուսի, հետընտրական ինտերնետային խաղաղ հետընտրական ժամանակ։ Խաղաղ հուսանք, իհարկե հուսանք։